Այսօր ապրիլի 7-ի նախալքալակի ագրարային շուկայի Մերձակա փողոցների հատվածներում, մասնավորապես Նալբանդյան փողոցի համապատասխան հատվածում, որտեղ տարիներ ի վեր ստեղծված էր արհեստական շուկա, ախալքալակի IP սերվիս ծառայության աշխատակիցների կողմից կատարվեց ցանմակրման աշխատանքներ, կապված կորոնավիրուսի համաճարակի կանխարգելման հետ։ Տեղեկացնենք, որ ընդունվել էր համապատասխան որոշում ախալքալակի մունիցիպալիտետի քաղաքապետարանի և ոստիկանության ծառայության հետ համատեղ, առայն որ Արգելվի փողոցային առևտուրը, բանջարեղեն կաթնամթերք և միս վաճառողները տեղափոխվեն ախալքալակի ագրարային շուկա, որտեղ դատարկ են վաճառասեղանները և ստեղծված են բոլոր սանիտարահիգենիկ պայմանները։ Այդ իսկ նպատակով նախօրոք զգուշացվել էին նշված տարածքում վաճառ քանող անձինք, և այսօր, երբ իրականացվում էր ցանմակրման աշխատանքներ, վաճառականներից ոմանք ակնհայտորեն արտահայտում էին իրենց դժգամությունը ընդունված որոշման նկատմամբ, սակայն ղեկավարության և ոստիկանության ներկայացուցիչների բացադրական վերաբերմունքից հետո համաձայնեցին ընդունված որոշման հետ և տեղափոխվեցին շուկայի տարածք։ Այս աշխատանքները վերահսկվում էին փոխքաղաքապետ Արմեն Մարանգոզյանի, քաղաքապետարանի վերահսկողության ծառայության բաժնի պետ Աշակ Մինասյանի, քաղաքապետարանի այլ աշխատակիցների և ոստիկանության ծառայության ներկայացուցիչների կողմից։ Դուք գիտեք, Նալբանդյան փողոցի վրա մարդիկ ժողովուրդը առևտուր էին անում, մերկեղենի, բանջարեղենի, որոշում ընդունվեց այսօր մաքրել այս փողոցը, ու քանի օր ամբողջ աշխարհում, Վրաստանում ևս կա կորոնավիրուսի խնդիր, մենք պրևենցիոն աշխատանքներ ենք տանում, ուրեմն ու 2 օր պիտի անընդհատ դիզինֆեկցիաներ կատարվի, մաքրվի, լվացվի, հետո դիզինֆեկցիա, ուրեմն ես հիշեցնելով ասեմ, որ 2 անգամ արդեն անցկացվել է ախտահանումները բազարի մեջ, ուրեմն ամեն ինչ նորմալաբազարի մեջ, պետք է այս ժողովուրդը ներս մտնի, բազարի մեջ իր առևտուրը շարունակի, բայց այս փողոցի վրա ժողովուրդ են ապրում, մարդիկ կան, տներ կան, անպայման մենք հոգ տանելով ժողովրդի այս առողջությունը, անպայման այս ուլիս փողոցի վրա դեզինֆեկցիաներ պետք անցկացնենք, ու ինչպես տեսնում եք, այսօր արդեն սկսել ենք մեր ախտահանման աշխատանք։ Ուզում ենք մեկ անգամ ևս հիշեցնել, որ այստեղ ստեղծված արհեստական շուկան շարունակաբար խոչընդոտել է շտապօգնության ծառայության, ՀՇՀ ծառայության, ինչպես նաև IP սերվիսի սանմակրման կանոնավոր աշխատանքներին։ ԱՏՎ 12 հեռուստատեսության կողմից բազմաթիվ անգամ անդրադարձ է եղել նշված թեմայի շուրջ։ Այո, շատ անգամ բողոք է եղել, շտապօգնությունից է բողոք եղել, ՀՇՀ ծառայությունից է շատ անգամ բողոքներ եղել, բայց ամեն դեպքում դուք տեսնում եք ինչ անտիսանիտարիա էր այս փողոցին վրա, հիմա մաքրում են մեր աշխատակիցները։ Ես ասեմ, որ արտակարգ իրավիճակ է հայտարարված պետության մեջ, արտակարգ իրավիճակի պայմանները խախտելու դեպքում 3000 լարով անպայման կատուգանվին, կրկնելու դեպքում 3 տարի ազարտազրկում է, ու դրանից ավել ասեմ, որ օրենքով այս փողոցի առևտուրը չի կարելի, կան նախատեսված շտրաֆեր, ու պետք է հետևել պոլիցիան, քաղաքապետարան իրար հետ պետք է հետևեն այս պայմանին։ Ելնելով ժողովրդի շահերից, մենք այսօր որոշել ենք, քաղաքապետարանը, պոլիցիան իրար հետ որոշել են այս պրևենցիոն վիրուսի դեմ պրևենցիոն աշխատանքները։ Հարկ է նշել մի հանգամանք ևս, որ Նալբանդյան փողոցի նշված հատվածում առևտրով զբաղվող անձինք, ովքեր այլ աշխատանք չունենալով հանդերձ, ստիպված ապրուստի միջոց են ընտրել փողոցում, անկյուններ զբաղեցնելով ստեղծել առևտրի կետեր, սակայն գրեթե բոլոր արհեստական վաճառակետերում աղբի կուտակումներն այնքան շատ էին, որ IP սերվիսի աշխատակիցները հազիվ էին կարողանում խմբերով հավաքել նեղված աղբակույտերը և բարձել աղբատար մեքենային։ Այսպիսի համայնապատկեր էր դիրում վաղ առավոտյան Նալբանդյան փողոցում։ Քաղաքապետարանից մեկ, պարոն Յուրի Մանյանից հրահանգ ենք ստացել մեր կազմակերպությանը, որպեսզի բազարին հարակից փողոցը, Նալբանդյան փողոցի մասին է խոսքը, որպեսզի մաքրենք սեղանի գույնից և կատարենք ախտահանման աշխատանքներ։ Ներկայումս դուք տեսնում եք, որ կատարում ենք այդ աշխատանքը, մաքրելուց հետո մեր պլանավորել ենք, որպեսզի մեր ջերցան մեքենայով փողոցը ներիմությամբ
լավանանք և կատարենք ախտահանման աշխատանքներ։ Ուզում եմ նաև ավելացնել, որ լսելով մեր աշխատանքները, ազգային ժողովի պատգամավոր մեր Եզել Մկոյանը արձագանքեց մեզ և իր անձնական միջոցներով փոխանցեց ախտահանման նյութ, որպեսի ավելի ծավալուն, ավելի մեծ մասշտաբով քաղաքի նաև մնացած փողոցները կատարենք մենք ախտահանման աշխատանքները։ Ճիշտ ասած, մեր աշխատակիցները շատ բողոքներ էին ներկայացնում մեզ, ինձ, որովհետև անհնար էր այս փողոցը մաքրելը, սեղանիկներ և հնարավորություն չկար որակով մաքրելու։ Կատարում էինք այնքան, ինչքան հնարավոր էր աշխատանքները։ Եթե մենա այս վիճակին հիմ փողոցը ավելի որակով աշխատանքներ կատարվիք է ու ախտահանման աշխատանքներն անհնար էին կատարել այս փողոցը։ Նալբանդյան փողոցի այս հատվածը աղբից ու փոշուտ ձերբազատելուց հետո ինչպես նախատեսված էր IP սերվիսի ծառայության ջրցան մեքենան, ջրով ու հատուկ ախտահանիչ լուծույթի խառնուրդով մի քանի անգամ, լված պահանջվող տարածքը, սակայն միայն այսքանով չի սահմանափակվում, նման ախտահանում այն կգրգնվի մի քանի անգամ։ Մաքրվեց Նալբանդյան փողոցի աղմկահարույց տարածքը, որի մշտական մաքրության պահպանումը կախված է բոլորից, իսկ շուկայի տարածք տեղափոխված առևտրականներն արդեն զբաղեցրել են իրենց նոր տեղերը և այսուհետ ախալքալաքում ակնկալվում է քաղաքագիր ձևով առևտուր կատարել։